Լրություն դահլիճում։ Շնորհակալություն, բարի ձեզ, հարգելի գործընկերներ, պաշտպանության նախարարին եմ հարցս ուղղում։ Պարոն նախարար, մոբի վճարումների հետ կապված է հարցս։ Մեր արձագանքներից դատելով որոշակի բյուրոկրատական խնդիրներ կան, որովհետև որոշ վճարումներ ուշացել են կամ թղթաբանական ինչ-որ խնդիրներ կա, խնդրում եմ ազգային ժողովին և մեր հանրությանը նկարագրել իրավիճակը և երբ կշտկվի։ Հարցին կպատասխանի պաշտպանության նախարար Վաղարշակ Հակոբյանը, Հարությունյանը։ Շնորհակալություն հարցի համար, ինչ վերաբերում է մոբ ռեսուրսների վճարման հարցում, ապա կարող եմ ասել, որ այսօր չի վճարվել մոտ 3-4%-ը։ Պատճառը, առաջինը, նաով չի ներկայացրել անձնական տվյալները, և երկրորդը, նաով դուրս է եկել զինկոմիսարիատի հանձնարարությամբ և զորամաս չի ասել։ Եվ բնական այստեղ հարց առաջանում հաշվառման։ Այդ գործընթացը գնում է, և մենք համարում ենք, որ մինչև մարտի 1-ը այդ հաշվառման խնդիրները կլուծենք և կվճարենք։ Երկրորդ հարցը, որը ի հայտ է գալիս, և պրոբլեմատիկը դա, այն մարդկանց մասին է խոսքը, ով կամավոր գնացել է, զորամասում չի գրանցվել, և որպեսի մենք այդ վճարումները իրականացնենք, իսկ մենք դա անում ենք, մենք պահանջում ենք, որ այն զորամասում, որտեղ իրանք մասնակցել են, ներկայացնեն տվյալներ։ Հենց մենք դա ստանում ենք, վճարում ենք։ Շնորհակալություն։ Արձագանք պարոն Ենգիբարյան։ Ես էլ եմ շնորհակալ, պարոն նախարար, և զինվորականների ապահովագրության հիմնադրամի վճարումների հետ կապված ինչպիսի իրավիճակ ունենք այժմ, կառավարությունը կարծես թե որոշում է ընդունել վիրավորված, բայց երկրորդ և երրորդ կարգ չունեցող, հաշմանդամություն ունեցող կարգ չունեցողների վճարել 500,000 դրամ չէ, մյուսներին պետք է պարբերական վճարումներ իրականացվեր, այստեղ ինչպիսին է իրավիճակը։ Հիմնադրամի հետ կապված, այստեղ վճարումներ ստանում են տարբեր կատեգորիաներ, անհայտ կորածներ, վիրավորներ, կառավարությունը որոշումը ընդունել է, ամեն մի վիրավորի տրամադրել 500,000, և այդ գործընթացը գնում է։ Ինչ վերաբերում է հաշմանդամներին, ապա երբ որ հաստատվում է դա, նա համապատասխան գումարներ են ստանում հիմնադրամից, և ասենք թե հիմնադրամը այսօր մուծել է մոտ 50% անհայտ կորածների և, հա, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն նախարար, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։